Դե ժամանակ չմնա դեր։ Շնորհակալություն, ճանաչեմ, պարոն Օհանյան։ Որն է եղել կառավարման կետը։ Էս կառավարման կետը կառավարության շենքն է։ Էս ժողովուրդը, էս ամեն ինչը լուրջ է կանում։ Հիմա ձեր աշխատասենյակը իսկ որտեղ է եղել։ Իսկ որտեղ է եղել, իսկ այն որ սենյակի որ աթոռին էիք նստած արդյոք։ Իսկ այդ ժամին այնտեղի Ժիգուլին էլի անցավ հանրապետության։ Ժողովրդի պարոն Օհանյան, ի՞նչ եք ուզում։ Լռություն դալիջում։ Հաստատիկ պատասխանենք։ Բանակցությունների մասին ձեր հարցին չպատասխանեցի, որովհետև դուք ժամանակը դուք եք խախտեցի, ես եմ խախտեցի։ Չկա, շատ գոհ եմ մոսկովյան բանակցություններից այդքան լավ։